Ծանոթանալու եւ դրանից հետո մեծ թռիչք ապահովեց հայ գրականության մեջ նրա ուստը գրականության վրա ինչպեսի ազդեցություն կարող է ունենալ եւ առհասարակ ինչ ասեք դրա մասին Ընդհանրապես թե անձնական մակարդակում թե հանրությունների կյանքում ինձ համար ամենակարևոր բանը լեզուն է լոգոս կոչվածը եւ բնականաբար ինձ համար շատ թանկ են այն մարդիկ ովքեր հայոց բանի հայոց խոսքի հայոց լեզվի կրողներն են բարիս բովանդակ իմաստով այդ լեզվի հնչեցնողներն են այդ լեզուն հարստացնողներն են եւ այդ լեզվով կյանքի ու աշխարհի գեղեցկությունը մեզ մատուցողներն են եւ այդ իմաստով իհարկե կորուստը մեծ է որտեղ մենք հրաժեշտ ենք տալիս մեր լավագույն պոետներից մեկին մարդ որը լինելով հայոց բանաստեղծության ավանդույթների փիլիսոփայության կրողը եւ նույն ժամանակ բերեց իր ինքնատիպ դիմագիծը եւ ինչպես մեր մյուս մեծ գրողն է ասում մտավ իրականություն շատ համարձակ, շատ ինքնուրույն եւ որևէ մեկին ոչ նման։ Ես ցավում եմ, ահա իսկապես աղքատանում ենք, բայց ես նոր իր տիկնոջ հետ էի, այրու հետ էի խոսում եւ ասում եի իհարկե վիշտը մեծ է, ցավը մեծ է, բայց Երանի բոլոր այն մարդկանց, ովքեր հավերժության իրենց սերմերն են նետում, եւ այն բանաստեղծությունները, այն գեղեցիկ տողերը, այն գեղեցիկ ձևակերպումները, որոնք թողել է պոետը, կարծում եմ շատ երկար են ապրելու իր այսպես երկրային կյանքի ընթացումից հետո։ Ըստ էության, այո, շատ նա ապահովել է, նա երաշխավորել է իր երկարակեցությունը բոլորովին այլ տիրույթում, հոգևոր կեցության տիրույթում, մտքի բարուբանի եւ այս իմաստով նման կյանք անցնելը կարծում եմ երջանկություն է յուրաքանչյուրի համար։